կյանքը բարդ կատակ է, դրա մասին դժվար է լուրջ խոսել։ Կյանքը պետք է ապրել այնպես, որպեսի քեզ հիշեն նաև սրիկաները, ինչպես առարկաները։ Կյանքը նույնպես գնահատվում է ոչ թե երկարությամբ, այլ բովանդակությամբ։ Ձգտեք ոչ թե հաջողության, այլ կյանքն իմաստավորելուն։ Կյանքի յուրաքանչյուր պահը հնարավորություն է, արդեն ուշ է ետ վերադառնալու և ամեն ինչ նորից սկսելու համար։ Սակայն դեռ ուշ չէ առաջ շարժվելու և ամեն ինչ ճիշտ անելու համար։ Կյանքի իմաստը նրա ավարտի մեջ է։ Մեծ գործեր ստեղծելու համար հարկավոր է ապրել այնպես, կարծես թե երբեք չես մեռնելու։ Երջանիկ կյանք չի լինում, լինում են միայն երջանիկ օրեր։ Մենք ծերանում ենք, բայց դա միակ միջոցն է երկար ապրելու։